Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերումն է Անտապանի գիտական Հայաստան հաղորդաշարի հերթական հաղորդումն է։ Հաղորդումը սկսելուց առաջ ուզում եմ ասել, որ մենք բազմաթիվ հեռախոսազանգեր և էլեկտրոնային նամակներ ենք ստացել առ այն, որ մեր հեռուստադիտողը ցանկանում է, որ գիտական Հայաստան հաղորդումը ավելի հաջող դուրս գա եթեր, և ընդառաջելով այդ բոլորին, մենք սրանից հետո գիտական Հայաստանին ավելի մեծ ուշադրություն կդարձնենք, և այսօր իմ հյուրն են Նանոկենտրոն Հյուլե ընկերության հիմնադիր, յուտարար, բազմաթիվ պատենտների հեղինակ Հակոբ Ագանյանը և նույն ընկերության փոխտնօրեն Ծովինար Համբարձումյանը, ողջունում եմ ձեզ, տիկնայք և պարոնայք, և ասեմ հետաքրքիր մի բան, որ ձեր ընկերության հետ կապված այդ վերջին տարիների իրավիճակը արդեն խոսույթ է դարել Հայաստանի Հանրապետությունում, տարբեր մարդիկ, որոնք կապ չունեն ուղղակի գիտության հետ, ձեր ընկերության հետ, իրենց ուրեմն ելույթներում, հենց մեր հեռուստատեսության ելույթներում շատ հաճախ են հիշատակում ձեր ընկերության և ձեր ընկերության ճակատագրի մասին ուրեմն իրավիճակը, որը որ շատ մտահոգիչ է, և ես կուզենայի, որ մենք մեր խոսակցությունը այսօր սկսեինք այնտեղից, թե ուր եք դուք հասել մեր հեռուստատեսողների համար, ովքեր այդքան էլ ծանոթ չեն իրավիճակին, ես կխնդրեի, որ իրավիճակը ի սկզբանե ներկայացնեք, ինչպես եղավ, որ ստեղծվեց այս Նանոկենտրոն Հյուլեն, ինչ առնչություն ունի պետության հետ, ինչ ցանկություններ կան, որ պետության հետ ծրագիր իրականացվի, և ինչ իրավիճակում է հիմա։ Խնդրեմ, Ծովինար։ Բարև ձեզ, նախ ներկայացնեմ այն իրավիճակը, որ այս պահին ստեղծվել է, բոլորը ցանկանում են մեր ընկերության հետ կապված բոլոր աշխատանքները, որ իրականություն դառնա, բայց չգիտես ինչի, մենք կանգնած ենք մի կետում, երբ որ պետություն և մասնավոր համագործակցությունը կանգնած է, այսինքն մենք չունենք տեղաշարժ, կա որոշակի դրական դինամիկա կապված ընկերության գործունեության հետ աշխատանքների մասով, գիտնականների մասով, այսինքն մենք աշխատանքները, որպես այդպիսին նանոտեխնոլոգիական ընկերություն գիտահետազոտական փուլում, ինչը հնարավորություն ունենք անելու, շարունակում ենք, միջազգային համագործակցությունները շատ ակտիվ այս պահին շարունակում են Հակոբ Ագանյանի կողմից, քանի որ մենք շատ մեծ ուշադրության արժանացել ենք կապված Հակոբի վերջին պատենտների և առհասարակ իր գործունեության հետ կապված, բայց մենք չենք կարող լիարժեք լայն ծավալով շարժվել առաջ, քանի մենք չունենք պետական աջակցություն։ Այս պահին մեր խնդիրը ոչ միայն մեր ընկերության գործունեությունն է և աշխատանքի ծավալումը, այլ մենք լուրջ խնդիր ունենք ինստիտուտների այս քաշքշուկների հետ կապված, երբ որ մի մասը լուծարվում են, մի մասը, չգիտեմ, միացվում են իրար, և մեր թիվ մեկ խնդիրը դարել է այսօր հենց անորգանական քիմիայի ինստիտուտի պահպանելը։ Այսինքն այն ինստիտուտը, որ երկար տարիներ ճշտամություն էր անում ձեզ հետ և փաստորեն խանգարում էր ձեր զարգացմանը, հիմա լուծարվել է, և դա ձեզ համար պրոբլեմ է։ Լուծարվել բառը սխալ է ասել, այլ շենքերի մի քանի մասնաշենքեր տրվել են հակակոռուպցիոն կոմիտեին, ինչը շատ մեծ սխալ է կարծում եմ, որովհետև տրվել են հենց լաբորատոր մասնաշենքը իրենց, լաբորատորիան, որտեղ աշխատանքներ իրականացվում են, ավելին ասեմ, մենք ունեինք համատեղ աշխատանքներ այդ լաբորատորիայում իրականացված, և վարչական մասնաշենքը, որտեղ բականին լուրջ միկրոններով աշխատող սարքեր կան, որոնց տեղաշարժը իհարկե նպատակահարմար չի։ Շատ խորը ցավով պետք է ասեմ, որ այս ընթացքում բախվեցինք լուրջ խնդիրների կապված ինստիտուտի պահպանման հետ, մենք արտադրությունը որոշակի մասով կարող ենք սկսել, այսինքն այն ինչ է, որ գիտական չի, այլ արտադրական մաս է, բայց քանի որ մեր արտադրությունը իրենից նախատեսում է գիտություն, մենք այլ կերպ բարվել չենք կարող, մենք պետք է պայքարենք մեր ինստիտուտների համար, որպեսզի մեր գիտնականները կարողանան աշխատել։ Մենք ունենք շատ լավ, ֆանտաստիկ գիտնականներ, բայց ունենք իրենց համար ոչ
նպատակահարմար աշխատանքային պայմաններ երկար տարիներից ստեղծված, մեր գերխնդիրը նաև լինելու է մեր գիտնականներին արժանի կերպով եւ վարձատրությունը եւ վերաբերմունք, այսինքն գիտնականը պետք է լինի առաջատար մարդ պետության մեջ։ Եվ բացի դա հենց ինստիտուտների պահպանումը, քանի դեռ իրենք, ես ասեմ, որ պետությունը ունի որոշակի պլաններ ակադեմիական քաղաքի հետ կապված, բոլորս հասկանում ենք, որ դա շատ երկար տարիների գործընթաց է, եւ սպանել գիտությունը մինչեւ կառուցելը նա կներեք անհեթեթություն է։ Ես ինչ որ չափով հասկանում եմ իրենց, բեռնաթափում են խնդիրներ լուծում, շատ լավ են անում, թող սարքեն, բայց մինչև սարքելը, քանդել այն, ինչը որ կա, ինչը հնարավոր է օգտագործել, ինչին հնարավոր է նոր շունչ տալ եւ երկար ժամանակ զարգացնել քեզ, իհարկե դա անտեղի է։ Ընդհանրապես այս իրավիճակը, որ պետությունը քանդում է իր պոտենցիալ հզորության աղբյուրը, կարելի է երկու ձևով բացատրել։ Մեկը նա է, որ պետությունը ինքը կոմպետենտ չի եւ չի հասկանում ինչի հետ գործ ունի։ Ես ուզում եմ ուրեմն մեջ բերել հենց նույն ձեր ընկերության կողմից գնված սարքավորումները, որոնք պատկանում էին ուրեմն ալմաստի, այո, գործարանին, ալմաստի գործարանին, որոնք փաստորեն, որը սեփականաշնորվեց ինչ որ տերերի, որոնք որ կապ չունեին գիտության հետ եւ ընդհանրապես արտադրության հետ, եւ դրանց համար այդ սարքավորումները պարզապես մետանի ջարդուն էին, նրանք պետք է դուրս անեին շենքից, դա իրենց խանգարում էր, եւ իրենք դա մետաղի ջարդունի գնով փորձում էին դուրս բերել հանրապետությունից։ Ես ուրեմն առաջին տարբերակն եմ համարում, որ ոչ կոմպետենտություն եւ հասկանալ, թե ինչ արժեքների հետ գործ ունեն, եւ երկրորդը դա հատուկ նպատակ դրված պետության հիմքերի քանդումն է։ Ես հույս ունեմ, որ այդ երկրորդ տարբերակը չի, բայց այնուամենայնիվ, պարոն Ագանյան, ձեր տպավորությունը, դուք ապրում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, տեղափոխվել եք Հայաստան, ձեր բոլոր պատենտները Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, այնտեղ զարգացման հրաշալի հնարավորություններ կան, պետությունը հրաշալի հնարավորություններ է տալիս, ձեր, ես ուզում եմ ձեր մոտիվը հասկանամ տեղափոխվելու Հայաստան եւ այստեղ այսպես գլուխ տալու կամ ճակատ տալու այս ամբողջ ուրեմն բյուրոկրատական քարքուղիների հետ։ Այո, ուրեմն ես համաչափես ասեմ, այդ երկրորդ տարբերակը, որ դուք ասեցիք, ես չեմ կարծում այդ երկրորդ տարբերակն է, այլ կասեի ես առաջի տարբերակն է, որը բոլոր մեծամասնությունը կառավարության աշխատողների կոմպետենտ չեն։ Իրանք իրանց ուղղակի իրանց տեղում չեն գտնվում եւ շատերը իրանք ուղղակի չգիտեն, թե իրանք ինչ են անում։ Այդ նույն գիտական կենտրոնը, որ հիմա ուզում են քաղաքից դուրս հանեն, երբ որ մենք նոր խոսում ենք, այդ ակադեմիական քաղաք են ուզում սարքեն դրսում, ես կարծում եմ, որ նույն բյուրոկրատներն են, որոնք նույն ձևի սովետական միության ժամանակ այդ որոշումները իրանք էին կայացնում, առանց հարցնելու գիտնականներին, արդյոք այդ գիտական կենտրոնը, որ իրանք ստեղծում են եւ տարբեր գիտության սեգմենտներ են լինելու այդ գիտական այդ տարածքում, օրինակ անօրգանական քիմիան եւ օրգանական քիմիան, իրանք հավատացեք, մեկ տարածքում իրանք չեն կարող իրար հետ լինել, բայց այդ բյուրոկրատները չգիտեն, որ չի կարելի օրգանիկան եւ անօրգանիկան մի տարածքում լինի, որովհետեւ անօրգանիկան տարբեր հարցերով են զբաղվում եւ նույն ձեւի ռազմաարդյունաբերության հետ եւ պայթուցիկների հետ կարող են աշխատել, եւ փողոցը դաժե իրար հետ հանդիպելուց այդ մարտիկ, որոնք մի մասը աշխատել է օրգանիկայում եւ անօրգանիկ, իրանք իրավունք չունեն ուղղակի իրար հետ, դաժե այդ հակուստերը, որ իրանք հակնում են, մեկը սինթետիկայա հակնում, մեկը բամբակա հակնում, իրանք իրավունք չունեն իրար հետ դաժե բարևելու, որովհետեւ տրանից հետո որ գործի են եթալու, դա վտանգավոր է լինելու, որովհետեւ սինթետիկան նկատի ունեք, ուրեմն ստատիկ էլեկտրակ, այո, ստատիկ էլեկ, այո, այո, դա շատ վտանգավոր է, բայց քանի որ բյուրոկրատներ են իրանք, իրանք դաժե չեն հասկանում, բոլորը ասում են, մենք ստեղծում ենք գիտական մի քաղաք ենք ստեղծում, որոնք պետք է աշխատեն, բայց արդյոք դա ճիշտ է? Դուք մի հատ գիտնականի հարցրել եք, դուք կարող եք անօրգանականը ոչ օրգանականի հետ բերեք, անօրգանակ իրար հետ բերեք, կպցնեք, դա իրավունք չի։ Դատելով այն տրամաբանությունից, որը կատարվում է անօրգանական
Chimiei Institutului Het, vor pastor în voște luțarveți al de a pochveți e motețaf urăm mi-a vorveți mecal Institutului Het. Care poate ai multe apagai în linii ne aveți pe și mătă riscinciu linii anorganacan e organacan chimia instituțional. E ce miasne, că linii miasnacan chimia instituțional. De ies mi-am cam ispat ascanata, vor avea viete iran cen hascan, micuțe ies iran cișaz hascan, sau că hascana. Ur bavacana mec gram. Et nuteriți organacan, e anorganacan, i dar et harnevi, harura vor martic, mec jamum, carogen mahanan. Ies iar că nuteri au una ce masi. Bați bavacana mec gram, e va veli chici. Uac i dar et harneven, Եվ նման դեպքեր կարող են լինել։ Հեշտությամբ, որովհետև բավականա մտնեն տարբեր բաժիններ հելնեն, ուղղակի ոտքի վրա մի բան կպնի, մտնեն ընդ է տարածեն, եւ մեկ ժամ հետո հարյուրավոր մարդիկ ուղղակի հիվանդանոց ընկնեն եւ մահեր ունենանք։ Շատ լավ։ Դա չի կարելի։ Դուք ծարայեղ բաներ եք ասում, բայց եկեք մի հատ հասկանանք հետեւյալը։ Մենք ունենք մասշտաբոր սեգմենտում ընկերություն, որը կարողանում է ջրացին արտադրել։ Այո։ Այդ ջրացինը արտադրում է շատ ավելի էժան, քան միջև հիմա որևէ տեղ արտադրվող ջրացինը ամբողջ աշխարհում։ Այդ ընկերությունը արտադրում է նանոմաստիկներ, դրանց ինքնարժեքը մի կարգով ցածր է, քան աշխարհում արտադրվող այլ նանոմաստիկների արժեքը։ Հետևաբար միայն նանոմաստիկներով վաճառելով ձեր ընկերությունը կարող է դառնալ համաշխարհային գիգանտ։ Ինչու է դուք այնուամենայնիվ ձեր ուշադրությունը այդ հնարավորություններից շեղում եւ փորձում ավելի այսպես հիմնավոր կապվել Հայաստանի Հանրապետության հետ։ Դե մենք բոլորս էլ գիտենք մեր Հայաստանի վիճակը ինչա։ Մենք բոլորն էլ բոլորս էլ գիտենք մեր բանակի, զինվորի, սահմանի վիճակը ինչա։ Ես ուրեմն վերջի 10 տարին ես ինչ ասեմ, երևի 100 անգամից ավել մենակ գնացել եկել եմ տարեկան 3-4-5 անգամ մինիմումը։ 10-12 տարի գնացել եկել եմ եւ հիմնել ենք մեր նանոկենտրոնը արդեն 2.5 տարի։ Ուրեմն տարբեր նանոմասնիկներ ենք ստանում տարբեր էլեմենտներից։ Մի քիչ ալի մանրամասը ներկայացնենք, որովհետեւ Հանրապետությունում քչերը գիտեն դրա մասին կամ գուցե դուք հասցրել եք հանդիպել բոլոր գիտական կենտրոնների։ Դե մենք շատ հանդիպումներ ենք ունեցել, հանդիպել ենք եւ պետական հիմնարկի հիմնարկների աշխատողների հետ, որոնք ես բոլորը բյուրոկրատական են, 90%-ը կարելի է ասել, չեն էլ հասկանում ենք ինչի մասին ենք խոսում։ Բայց մեր աշխատանքները կոնկրետ, ուրեմն բազմաթիվ եւ բազմաթիվ տեսականի նանոմասնիկներ ենք ստանում, ուրեմն ալյումինի, պղինձի, ուրեմն գրաֆիտի, մեր վերջի պատենտը, որ մեկ ամիս առաջ ենք ստացել, կապված է գրաֆիտի հետ, գրաֆիտի նանոմասնիկների հետ։ Մեր հերոստատիկների մեծ մասը, քանի որ մասնագետ չէ, իրենց դա ոչինչ չի ասում։ Դուք եթե կիրառության հետ կապեք այդ ձեր ասում։ Այո, ես հիմա կիրառության հետ կապեմ, օրինակ ալյումինի հետ կապված, բղինձի հետ կապված, երկաթի նանոմասնիկները կոնկրետ կարելի օգտագործել որպես վառելանյութ եւ հրթիրների տեխնոլոգիաների մեջ որպես վառելանյութ։ Դա շատ կարևոր է, որովհետև շատ երկրներ նման նանոմասնիկներ ունեն, եթե աշխարհում կա երևի մի 5-6 երկիր այդ հնարավորությունը ունեն, եւ հավատացեք, իրանք եթե դաժե վաճառեն նման նանոմասնիկներ, դա կիլոները կարժանան տասնյակ հազար դոլարներ։ Իսկ մեր արժեքը այսօր վաճառությամբ այդ նույն 1 կիլոն օրինակի համար մեր վրա նստում է օրինակ 50 կամ 100 դոլար արժեքը օրինակի համար։ Ուրա 10,000 դոլարներ, ուրա 5-10, ուրա 50 կամ 100 դոլար, օրինակ, 1 կիլոն։ Եվ կոնկրետ դա հրթիրների մեջ կարելի է օգտագործել, բժշկության մեջ։ Դա մեկ։ Ամենտեղ, որտեղ մարդու աչքը տենում է եւ չի տենում, այդ նանոմասնիկները կարելի է կիրառել։ Ռազմաարդյունաբերության մեջ մենք օրինակ այդ նանոկարբիդ վոլֆրամ կոչված, ռուսերեն, հայերեն, որ ասում են, կամ նանոթանգստին կարբայդ անգլերեն կոչված, մենք կոնկրետ ստանում ենք նանոմասնիկներ։ Նանոմասնիկներ, ինչ ասեմ, միջև 10 նանոմետր կամ 5 նանոմետր, դա բացատրեմ մոտորապես, ուրեմն միկրոսկոպա պետք մոտիկացնելու 500 000 անգամ, որ դուք ինչ-որ մի բան կարանաք տենաք։ Այդ մակարդակի մենք ուրեմն ստանում ենք նանոմասնիկներ, որոնք ստանում ենք դրանց ցել գերկարծեր ունեն դրանք, ոչ միայն ռազմական արդյունաբերության մեջ։ Ես ուզում եմ կյանքում կամ այլ տեղեր, դուք մի քանի վառ օրինակ բերեք, եթե կարելի է։
Դե գիտեք ինչ, ամեն ինչ, օրինակ վարելանյութ, հասելակ վարելանյութի մասին եթե մենք խոսում ենք, եթե օրինակ օգտագործեք վարելանյութի մեջ, դուք կարող եք միջև 30% վարելանյութի էկոնոմիա ունենաք, հիմա եթե բենզինի մեջ եք օգտագործում, դա բավականի մեծ բան է. Նույն ձև այդ նանոմասնիկները կարելի է օգտագործել նոր կամպոզիտնի էլեմենտներ, կամպոզիտնի մատերիալներ ստանալ. Եվ հավատացեք, այդ նույն թազա կամպոզիտ նոր կամպոզիտնի մատերիալները դեռ հələդեռ հետազոտված էլ չեն. Մենք խոսում ենք տասնյակ նոր կամպոզիտ մատերիալներ, որոնք ապագա ունեն, բայց հələդեռ հետազոտված էլ չեն. Հա, բայց անշանակի, խնդրեմ. Հենց այդ գալիս է արդեն գիտահետազոտական մասը, որովհետև նանոմասնիկների կիրառության եւ առհասարակ մեր նանոմասնիկների կիրառության հետ կապված ունենք բաղականին շատ բացահայտումներ կատարելու թեմաներ ունենք, որոնք կան աշխատություններ եւ բայց այդ աշխատությունները պետք է հետազոտվեն, նորից գիտափորձեր կատարվեն եւ մտցվեն կիրառության մեջ։ Իհարկե ունենք արդեն կիրառության մեջ գտնվող եւ քաղաքացիական նպատակներով եւ ռազմավարական նպատակներով օգտագործվող մի քանի արտադրատեսակներ, որովհետեւ մենք արդեն ստացել ենք դրանք, նրանք կարծր մետաղների հետ կապված են, կտրիչները, որը օգտագործում են եւ քաղաքացիական եւ ռազմավարական ոլորտներում, այնտեղ մենք ունենք բացառապես քաղաքացիական նշանակության սղոցները, վերջերս բաղականին լուրջ հետաքրքիր աշխատություններ ունենք արդեն գիտական ոլորտում, մեր գիտնականները շարունակում են աշխատել, մարդկոցների հետ կապված բաղականին լուրջ հետազոտություններ ունենք, որը շուտով երևի թե լուրջ հոտվածով կներկայացնեն մեր գիտնականները, այսինքն այն աշխատությունները, որոնք կատարվում են, պարտադիր պետք է գիտություն, եւ այն հետազոտությունները, որոնք մենք նախատեսում ենք ունենալ, առանց գիտության անհնար է։ Իսկ երբ որ մենք խոսում ենք ինչի մեջ ենք կիրառելու, մենք ունենք մոտապես 8-9 արտադրատեսակ, որոնք արդեն կիրառությունը մեզ հայտնի է եւ մենք պատրաստ ենք գնալ արտադրության, բայց կան այնպիսիներ, որոնք դեռևս գիտահետազոտական փուլում են։ Եվ այդ գիտահետազոտական փուլում գտնվելու ընթացքում մեզ պետք են բաղականին շատ նյութեր, գործիքներ, որոնք պետք է գնվեն։ Այ հենց այստեղ է գալիս մեզ օգնության անորգանական քիմիա ինստիտուտը, որովհետև մենք որպես մասնավոր ընկերություն աշխարհի համար ոնց ասեմ, վաճառք իրականացնել իրենք մեզ չեն կարող, այ եթե ինստիտուտը երկար տարիների գործունեության եւ գիտական հոդվածն է։ Գիտահետազոտական ինստիտուտ ձեզ ստատուսով դա ավելի շատ ավելի հեշտ կլիներ, քան եթե դուք պարզապես մասնավոր ՍՊ-ի եք, այո, պաստոր։ Այո, լիթիումի հետ կապված մետաղական, որը օգտագործվում է շատ երկրներում, մետաղական փոքր 1 գրամանոց լիթիումը, երբ որ մենք ասցինք ձեռք բերենք, ես էս օրինակը էլի եմ բերել, շատ կառույցներ, պետական մարմիններ, ես հիմա չեմ ուզում բոլորի առնը տամ, որ ուղղակի մեր պետությունը խայտառակ չլինի, տեղյակ էին մեր խնդրից, ոչ մեկ, մենք անգամ արտասահմանից մեր դիմումներով չկարեցանք լրացնել մեզ բերեին, եւ ոչ մեկ չկարողացավ մեզ օգնել, մենք ձեռք բերենք այդ մի քանի գրամ մետաղական լիթիումը, մեզ ուղարկեցին վերնիսաժ, մենք ձեռք բերեցինք այնտեղ մետաղական լիթիումի անվանտակ նյութ, որը իհարկե չեր համապատասխանում իրականության, ոնց ասեմ, նման մեծ փորձանքից բրցանք, դա էլ է պետք ասել, աշխատանքով, եթե մենք խոսում ենք զարգացած գիտության մասին, բայց սա չի համապատասխանում, այս կարգավիճակը չի համապատասխանում իրականությանը, մենք պետք է հասկանանք ինչի հետ գործ ունենք եւ ինչ պետք է արվի։ Այն զորություններով, որը ունի ձեր ընկերությունը, ըստ երևույթին ես չգիտեմ, մեր օրենսդրությունը թույլ է տալիս, թե թույլ չի տալիս, բայց պետությունը ձեզ ինչ-որ հատուկ կարգավիճակ տալու խնդիր ունի, որովհետև դուք այն գործով, որ դուք անում եք, դուք կարող եք փոխարինել այսպես ինֆրաստրուկտուրա ձևավորող մեծ, ուրեմն, գործարանների, որովհետև իրականության մեջ դա կարող է ստեղծել եւ հազարավոր աշխատատեղեր եւ տարբեր ոլորտների զարգացում, ընդ որում թռչկաձև զարգացում եւ այլն։ Եվ ահա այս ամբողջը բանանելու համար ընդհանրապես պետք է հասկանալ դուք ինչ եք անում եւ ուրեմն աջակցել։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում
չկան գիտնականներ, որ ձեզ հասկանում են։ Գիտնականների հետ աշխատանք մենք ունենք։ Մենք անում ենք։ Աշխատում ենք գիտնականներ։ Այդ մարդիկ, որ մենք իսում են ձեր տեսակետը, այդ կան մարդիկ կան, որ կարող են նաև մեր տեսակետը չկիսել։ Դա նորմալ է, բայց կան գիտնականների մեծ խումբ, ովքեր աշխատում են այդ աշխատությունների վրա եւ բոլորի կարծիկը համընկնում է մեր հետ։ Եթե խնդիրը ամերիկյան գիտնականների մասին է, ամերիկյան գիտնականները եւս տվել են այս դրական եզրակացություն։ Մենք ունենք մեծ շարք գիտնականների, ովքեր աշխատում են մեզ հետ։ Լուիզվիլի համալսարանի տված եզրակացությունները մեր ընկերության հետ կապված, նանոմասնիկների ուսումնասիրությունները, կիրառության ոլորտները։ Այս ամեն ինչի մասին, որ մենք խոսում ենք այսօր, դա իրականություն է։ Այլ հարց է, մենք պետք է հասկանանք, մենք պատրաստ ենք առաջ գնալու, թե ոչ, որովհետև անորգանական քիմիա ինստիտուտը ունի դարեդար աշխատանք, տարիների աշխատանք եւ փորձ։ Այդ տարիների աշխատանքի ընթացքում տպագրված հոդվածները հիմք են հանդիսանալու, որ մեր պետությունը միջազգային հարթակներում ներկայացնի իրեն պետքություն համարվող նյութերը եւ այնտեղ տեսնում են, որ այս մարդը, այո, այս հիմնարկը աշխատում է, հոդվածներ ունի տպագրված, եկեք իրան տանք այս նյութերը, թող ինքը էլի աշխատի։ Բայց մասնավոր սեկտորում կամ նոր բացված ընկերություններին նման հնարավորություն, գիտահետազոտական ընկերություններին նման հնարավորություններ չեն տրվում։ Այս խնդիրը սրա մեջ է։ Մենք պետք է հասկանանք, ինչի մասին է խոսքը։ Մեր գիտնականներ շատերը մեր կարծիքը կիսում են, մեզ հետ աշխատում են, աշխատանքներ ունեն տպագրված նույնիսկ, ես պետք է ասեմ, այլ մասով ես կուզեի խոսեր Աղանյանը Հակոբ։ Դե, Սովինարը շատ ճիշտ է ասում, նայեք, այն աշխատանքը, որ մենք այս վերջի 2.5 տարվա մեջ արել ենք, ես ձեզի վստահ կարող եմ ասել, որ երևի այս վերջի 70 տարվա մեջ դեռ հլը դեռ սկսած սովետական միությունից նման աշխատանքներ ոչ մեկ չի արել։ Այն ինչ որ մենք անում ենք, դա երազի նման մի բան է շատերի համար, բայց մենք արդեն պատրաստ ենք, մենք երբ որ այն ինչ որ ասում ենք, մենք դնում ենք նմուշները սեղանին, ի տարբերության ուրիշներին։ Շատ խոսացողներ կան, որ միայն խոսում են նանոմասնիկ, իսկ կյանքումս կի նանոմասնիկ տեսած չկան։ Մենք կիլոներով սեղանի վրա ենք դնում։ Դա անհնարենը մենք սարքում ենք, սանում ենք հնարեն։ Այսովա դրությամբ ինչ ենք մենք ուզում։ Մենք ներդրումը մենք ենք դնում կառավարությունից, մենք մեր աջակցությունը միայն որ մենք ուզում ենք, որ մեզի այդ մասնաշենքը տրամադրեն անորգանական 10 տարով քիմիայի 10 տարով միայն։ Մենք սեփականություն չենք ուզում, մենք այդ շենքը կարքի ենք ուզում բերենք։ Մենք 6.5 միլիոն դոլարի ներդրում ենք դնում, մենք ենք մեր փողը դնում։ Կարծում եմ պատճառներից մեկը դա է, որ մենք ենք գումարը դնում եւ այդ բյուրոկրատները, որոնք իրանց սրտերը ցավում է եւ իրանք հասկանում են, որ իրանք չեն կարանալու փող գողանան։ Այո։ Ես դա եմ ասում, որովհետեւ ես բոլորի հետ էլ հանդիպել եմ, սեղանի շուրջ նստում եմ, իրանց հետ զրուցում եմ պետական այդ հիմնարկների հետ եւ հասկանում եմ, որ իրանք մի ձեւի դաժե խնդում են մեր վրա, որ իրանք հասկանում են, որ իրանք մտածում են ոնց մեզանից ինչ որ մի բան փոքեն։ Հա, բայց սա չի լինի, որովհետեւ մենք ենք ներդրում արել, մենք ոչ մեկից փող չենք ուզում։ Եվ ոչ էլ կաշարք ենք տալու որևէ մեկին, որովհետև մեր առած աշխատանքը մեր զինվորի համար է, բանակի համար եւ սահմանի համար է։ Մեր առաջնահերթ ծրագիրը կապված է ռազմաարդյունաբերության հետ է կապված։ Միայն մեր առաջի պրիորիտետնի պրոյեկտը իմինը դա է։ Մեր պրոյեկտալները, որոնք կոչվում են սերձեշնիկներ, զրաբաճկոների հետ կապված սաղավարտների Թույլ եք ընդհատեմ ձեզ, բայց դուք պատրաստել եք օրինակ կտրիչներ, որոնք որ ասենք հնարավոր է օգտագործել հանքերի մեջ ակարծր ապարները կտրելու, անելու համար, եւ եթե ես ճիշտ եմ հիշում ձեր ծրագիրներ, որ են մենք ունենք բազմաթիվ լքված տուֆի հանքեր, որոնք հասել են ավելի կարծր շերտերի ներքևի եւ այլևս չեն կարողացել մշակել եւ թողել են։ Այս օրհասական պահից ելնելով, երբ որ մեր երկիրը լուրջ խնդիր ունի անվտանգային եւ պաշտպանության լուրջ խնդիր ունի, մենք այսօր կորցրեցինք Արցախը եւ դա հայտարարություն է մեր ազգի համար եւ իմ համար շատ լուրջ ցավ է։ Ես լինելով 44 օրյայի մասնակից որպես բժիշկ, իմ մասնակցությունն եմ ունեցել, ես ցավ եմ ապրում։ Եվ մեր ընկերության առաջ բաղականին լուրջ խնդիր դրվեց, հիմնականում
ջանքեր ուղել դեպի ռազմամասնաբերություն եւ քաղաքացիական ոլորտը, չասեմ մեկ քայլ հետնահանջեց, հավասար գնում է, բայց երբ որ մենք թույլատրենք ռազմամասնաբերության իրականացման ոլորտը ուղղենք միայն քաղաքացիական ոլորտ, այստեղ միանշանակ դժվարելու է ռազմամասնաբերականը։ Երբ որ ֆինանսական աջակցություն մենք ռազմամասնաբերության ոլորտի հետ կապված չենք ուզում։ Ծովինար, դուք դիմացնոտային վիրաբույժ եք, հայտնի եք, անընդհատ ուրեմն բժշկական տեսակետից ապահովված եք, ինչն է ձեզ շտիպում, որ դուք ձեր ժամանակի մեծ մասը դնեք այս ընկերության այդ թղթային բյուրոկրատական խնդիրները լուծելու, չէ՞ որ դուք եք ներկայացնում ընկերության ծրագիրը պետական տարբեր մարմիններում եւ այլն։ Այո, ես պետք է փաստեմ, որ շատ մեծ աշխատանք եմ կատարում իմ մասնագիտությունից զատ։ Ես հպարտանում եմ իմ մասնագիտությամբ, ես բժիշկ եմ եւ դա իմ կոչումն է, կյանքի կոչումն է եւ բայց նաեւ չեմ կարող անտեսել նմանատիպ ընկերությանը, որը կարող է տալ մեր պետությանը կյանք, գոյատևման հնարավորություն, հաշվի առնելով նմանատիպ իրավիճակը, ինչ որ ստեղծվել է մեր երկրի շուրջ։ Հասկանում եք, ես որպես մայր, ում երեխան գնալու է բանակ, ես ուզում եմ երեխան ծառայի ապահով բանակում։ Հավատացեք, ես բոլոր շանսեր ունեմ երկրից թողելու ու գնալու, բայց մենք պետք է հասկանանք, այնինչ թողել են մեր ծնողները մեզ, մեր պապերը թողել են մեզ, մենք արդյոք իրավունք ունենք կորցնելու դա։ Մենք չգիտեմ ինչի բոլորը կենտրոնացած են Երևանի վրա, բայց իմ համար ամենաերկրի կենտրոնը դա սահմանն է։ Եվ սահմանի անվտանգությունը ամենակարևոր բանն է, որ մենք պետք է սա ապահովենք։ Մենք պետք է սկսենք սահմանի անվտանգությունից, զինվորի անվտանգությունից։ Ինձ համար շատ կարևոր է, որ այս գործոնները մեզ յուրաքանչյուրիս մեջ լինեն։ Ես իմ երեխային այնպես եմ դաստիարակում, որ ես բազմիցս դա ասել եմ եւս մի անգամ կկրկնեմ, որ երբ որ իրեն հարցնես ինքը ինչա դառնալու, ինքը ասում է ես դառնալու եմ զինվորական։ Այլ հարցեր այդտեղ չկան։ Իմ տան մեջ իմ երեխան նայում է ֆիլմեր, որոնք վերաբերում են մեր սահմանին, եւ դա պետքա լինի մեր հիմնական դաստիարակության առարկան։ Ես համամիտչ եմ այն մտքի հետ, որ այո, իհարկե խաղաղությունը լավ բան է, բայց նման թշնամու հետ ունենալ խաղաղություն դա անհնարին է։ Անհնարին։ Դու պետք է լինես քեզ ապահովես, որ դու չմուրաս խաղաղություն։ Մենք զենքի կարիք ունենք։ Մենք պայքարելու համար պետք է ունենանք հզոր զենք, այո, որը առաջարկում է Հակոբ Ագանյանը։ Ես դա տեսնում եմ, ես գիտեմ, ես հավատում եմ, որ Հակոբ Ագանյանը դա կարող է անել։ Ես վստահ եմ։ Մենք արդեն աշխատում ենք գնդապետ Ղումաշյանի հետ, ենք աշխատում, հետարքիր աշխատանքներ ունենք իրար հետ։ Նայեք, ինչ որ այն տեխնոլոգիան, որ ես այսօր Հայաստանում եմ զարգացնում, հավատացեք, եթե մեզի մի քիչ օգակի աջակցի կարավարի, տարածքով մեզի ապահովեն, այդ անորգանական քիմիայի ինստիտուտի հետ մենք համատեղ աշխատանքներ անենք, ես ձեզ վստահեցնում եմ, որ հավատացեք, մոտ տարիներում ուղակի այս լրիվ տարածաշրջանում Հայաստան ամենահզոր երկրներից մեկը կլինի։ Եվ սա մեծամասնությունը կապված է անորգանական քիմիա հետ կապված, որովհետև միայն բացի ռազմաարդյունաբերության հետ, ոնց դուք ասացիք, դե կան հարցեր, որոնք օրինակ կապված է նույնիսկ անորգանական քիմիայի հետ, բայց օրինակ Հայաստանում կան պաշարներ բավականին լուրջ, թե թանկարժեք մետաղների, թե հազվագյուտ մետաղների, ունենք բավականին լուրջ քանակների, ունենք պղինձ, ունենք լուրջ քանակի, եւ հավատացեք, նման բաներ ես ուղղակի զարմանում եմ։ 10 տարի հետո օրինակ նաֆտը Իրանից մի բան չի ներկայացնել, որտեղ հաշվար կարած Միացյալ Նահանգներում մոտ 10 տարի հետո 83% լինելու է այդ էլեկտրոմոբիլներն են լինելու։ Նաֆտը ինքը արդեն իր կարևորությունը կորցնում է։ Իսկ եթե կարևորությունը նաֆտը կորցնում է, ուրեմն այդ կոչված գեոպոլիտիկան փոխվելու է։ Բայց ո՞ր կողմ է դալու։ Դա դեռ հարցական է, որովհետև այսօր ամբողջ երկրագունդը ղեկավարում է գեոպոլիտիկան, ով որ նաֆտ ունի, դա է թելադրում։ Բայց վաղը միսօր, եթե դու ունես հզոր տեխնոլոգիա, որը ես կարծում եմ հենց այն տեխնոլոգիան, որ ես եմ եւ իմ թիմի տղեկով ստեղծել ենք, սա լինելու ամենապերեդավոր տեխնոլոգիան է լինելու, ամենաառաջատարը։ Ամենաառաջատարն է լինելու,
Եվ լուրջ, եւ լուրջ կոնկրետ մեր երկիրը կարող է լինել հենց այն թվերում, որ ուղղակի մենք թելադրենք մնացած երկրներին, թե ինչա պետք անել։ Արի ասենք թիմի։ Շատ լավ, ես ուզում եմ գիտնականները, որովհետեւ մեր թիմի մեջ կան նաեւ շատ հայտնի գիտնական կանայք, այնպես դա պետք է փաստենք։ Դե հա։ Թիմի գիտնականները։ Եղավ, շատ լավ, բայց ես ուզում եմ ձեզ այսպիսի ուրեմն մի հատ հետ քայլ նահանջանենք։ Պաստորեն, ինչ է ստացվում։ Դուք գալիս եք Հայաստան, այստեղ մշակում եք այդ տեխնոլոգիան, հետո դիմում եք կառավարությանը, որ անորգանական քիմիայի տարածքում մի շենք, որը լքված է, որը չի օգտագործվում, 10 տարով տրամադրեն ձեզ, որպեսզի դուք կարողանաք այդ շենքը կարգի բերեք, զարգացնեք, միլիոններ ներդրեք, և ուրեմն հետո ձեր փորձերը անելով կարողանաք զարգացնել այդ ոլորտը։ Այո։ Ինչ է պատասխանում ուրեմն կառավարությունը։ Կառավարությունը ուրեմն ըստ ընդհակարգի դա ուղարկում է փաստորեն տարբեր նախարարություններին այդ դիմումը, կարծես թե մեծամասնությունից դուք ստանում եք դրական պատասխան, գրեթե բոլորից։ Դրանից հետո կառավարության նիստ է լինում, և կառավարության նիստի ժամանակ պիտի ինչպես բազմաթիվ նմանատիպ այլ լուծումներ, օրինակ եթե ես չեմ սխալվում, նմանատիպ մի տարածք տրամադրվեց մի ֆիթնես ակումբի։ Ֆիթնես կլուբը, այո, այո, Արաբկիր Զեյթուն տարածաշրջանում ֆիթնես կլուբ են տրամադրում 20 տարով անհատույց։ Հիմա դա զարմացնում է, ուրեմն առաջնակարգ, ուրեմն ֆիթնես կլուբն է, այդ կոչված ջիմը ավելի կարևորություն ունի երևի։ Քանի սպասեք, սպասեք, շարունակենք զարգացումը։ Ուրեմն կառավարության նիստում ձեր պրոյեկտը կոմիտեի նիստում։ Չի։ Ինչ կառավարության կոմիտեի նիստում, որը ղեկավարում է Խաչատրյան Տիգրանը։ Հա, ձեզ ուրեմն պրոյեկտի հետ կապված ինչ որ հարցեր են լինում, այս պրոյեկտը հետաձգվում է, ես ճիշտ եմ ուղարկում լրամշակումների։ Ուղարկում է լրամշակումների, և այդ ընթացքում ուրեմն լրացուցիչ հարցեր են ունենում, իրանք ասում են լրացուցիչ հասկանում են, այս ընթացքում իրանք արդեն ինստիտուտ է, այս ընթացքում ուրեմն օրգանական քիմիայի անօրգանական քիմիայի ինստիտուտը, որի կողքին լինելու համար եք դուք դիմում եք շենքը ստանալու համար, հանկարծ որոշում է կայացվում մասամբ լուծարել, մասամբ միացնել մեկ այլ հակակոռուպցիոն, այո, լաբորատոր մասնաշենքը, լաբորատորիան եւ վարչական մասնաշենքը, պատկերացնենք, լաբորատորիան տրամադրում են հակակոռուպցիոն կոմիտեին, դա աբսուրդ է։ Շատ լավ, հիմա հակակոռուպցիոն կոմիտեի կարևոր լինելու կամ չլինելու մասին եկեք հիմա չխոսենք, բայց փաստը նա է, որ փաստորեն որպիսի հակակոռուպցիոն կոմիտեն ունենա իր շենքը, օրգանական քիմիան ինստիտուտը զրկվում է որոշակի շենքերից, տեղափոխվում է այդ տարածքից, և ձեր պրոյեկտը դառնում է էլ ավելի անորոշ, քան կար այդ կառավարության կոմիտեի նիստի ժամանակ, որովհետև կարծես թե մի կողմից հիմա եթե դրական լուծեն ձեզ հարցը, բայց այդ լաբորատորիան այնտեղ վերացնեն, որովհետև ես չեմ կարծում, որ դա տեղափոխել հնարավոր է, դա ավելի շուտ պիտի քանդվի ուղղակի, այո, չէ կարող տեղափոխել, զրոյացվի, ուրեմն այդ լաբորատորիան այնտեղ չլինի, այլ այնտեղ լինի հակապարություն կոմիտեն ձեր հարաբերությամբ, դուք ձեր խնդիրը կարողանում եք լուծել։ Դե նայեք, ես դեզի հիշացնեմ, ուրեմն այդ մասնաշենքի մասին, որ մենք խոսում ենք, հիշացնեմ, որ այդ մասնաշենքը հավատացեք, որ այդ հակակոռուպցիոն այդ պետական հիմնարկը որ կա, իրանք էլ չեն կարող ոտքի, որովհետև այդ շենքը ենթակա է ուղղակի ոնց են ասում, սնոսի քանդվելու։ Քանդվելու։ Մենք ուրեմն մեր ներդրումային ծրագիրը մենք նախատեսել ենք ուրեմն $500,000 այդ շենքը վերականգնելու։ Մեջը հիմա կռիսներ են վազվզում, ուղղակի սարսափելի վիճակի մեջ է, այնտեղ ուղղակի անհնար է, այնտեղ մտնում ես մեկ րոպեից ավել չես էլ ուզում մնաս։ Այդ շենքը մենք կարգի ենք բերելու, մենք մեզի միայն 10 տարով է պետք, համատեղ ընթացքում համատեղ աշխատենք նրանենք անօրգանական քիմիայի ինստիտուտի հետ, և իհարկե մենք 10 տարվա ընթացքում մենք ստեղծենք մեր լաբորատորիան, շատ հնարավոր մենք տեղափոխվենք մի ուրիշ տեղ, մի լավ տեղ ավելի, բայց այսօրվա հարցը հետևյալն է, այն պարագայում եթե այնուամենայնիվ
anorganական քիմիայի լաբորատորիան, որը այն մագնիտն էր, որը ձեր ձգում էր դեպի այնտեղ, ինքը դաթարի գոյություն ունենալու։ Դա պրոբլեմա լինելու։ Դու պրոբլեմա լինելու ոչ միայն։ Չէ, ձեզ պետք է թե ոչ։ Դա երկրի համ, այո, հենց էլ մենք պրոբլեմ ենք ունենում, բայց ինչի ենք մենք պայքարում այսօր ինստիտուտի պատճառով։ Կարելի փակել այդ անորգանական ինստիտուտը, եթե փակվի, ուրեմն նշանակում է մեր Հայաստանը զրկվելու է ընդհանրապես անորգանական քիմիա չկոմս երկիր չկա, ասենց ասեմ։ Որովհետև բոլոր պաշաները ինչ որ կապված է Բոլոր պաշաները ինչ որ Հայաստանում դա անորգանական քիմիա է։ Եթե չկա, անորգանական օրինակ բերեմ, պարոն Ագանյան, ուրեմն հայտնի է, որ Հայաստանը քարի երկիր է, եւ մենք ունենք քարի եւ սիլիկատների ինստիտուտ։ Այո։ Բայց ինչ որ чиновниկների, ուրեմն թեթև ձեռքով այդ ինստիտուտը փակվեց, շենքը վաճառվեց մասնավորի, եւ այլևս Հայաստանը չունի քարի սիլիկատների ինստիտուտ։ Այո։ Այսինքն, այս նույն սցենարն է ձեզ մոտ աշխատում։ Դե հավատացեք, երևի նման մի բան, ես հիմա ավելի շատ համոզված եմ, որ այդ տարածքը վերջում վաճառվելու այն, որ ուզում են վաճառեն մեկը, որ նույնիսկ բարձահարկ շենքեր պետք է սարքեն, եւ կարծում եմ բոլոր մնացած գիտական ինստիտուտների ապագան դա է լինելու, քանդելու են, ուզում են բարձահարկ շենքեր սարքեն, վաճառեն, այդ է իրար այդ բիզնես են անում։ Հա, ես ուղղակի ուզում եմ հարցնեմ, ինչքան է շարունակվելու այս կոռուպցիան, որտեվ ես միջև այսօր գիտեք ինչ, ինձի կողքից ասում են, դե ասում է կաշարքը տա եք, ասում է ձեր հարցերը դուք արդեն միջև այսօր լուծած կլինեք։ Ես չեմ պատկերացնում եւ չեմ հասկանում ոնց կարելի է կաշարք տալ, որ այն ինչ որ մենք անում ենք մեր բանակի համար, զինվորի մեկ էլ սահմանի համար, ոնց կարելի է կաշարք տալ, որ մենք անվտանգությունը ապահովենք մեր զինվորի, ես չեմ հասկանում։ Ուղղակի մի խայտառակ իրավիճակ է, եթե կարծում են կաշառակերություն չկա, հավատացեք, Հայաստանում կաշառակերությունը մնացել է, որտեղ խոսում են, անձամբ ես եմ հանդիպել այդ մարդկանց, որոնք առաջարկում են, ասում են, կաշառքը տվեք, ձեր գործը առաջ տարեք։ Դա է վիճակը այսօրվա Հայաստանի։ Եվ պաստորեն իրոնիայով, գնանքով կարելի ասել, որ պաստորեն ձեր հիմա այս իրավիճակը ավելի այսպես խորանում է հենց հակակոռուպցիոն կոմիտեի շենքի։ Դե պատկերացրեք, մենք բոլոր կառավարական այդ մեր ներդրումային ծրագիրը ներ շրջանառության մեջ են դրել, բոլոր նախարարությունները դրական եզրակացություն են տվել, մենք մի քանի ռազմական նիստ ենք անցել, բոլորը դրական եզրակացություն են տվել, մենք ուրեմն պալիգոնային էքսպերիմենտներ ենք արել տարբեր պայթուցիկների հետ եւ մեր բեկորների հետ գերկարծեր մեր մատիրալներով ստեղծած։ Ես մեր նյութերով ստեղծած եմ հիշեցնեմ, որ մեր հաղորդումներից մեկում Ծովինարը այստեղ ներկայացնում էր այդ տարբեր կարծր նյութերը եւ այո, գերկարծր նյութեր։ Մենք բազմաթիվ զանգեր ստացանք տարբեր։ Մենք արդեն նմուշներ, մենք պատրաստ ենք արտադրել, եթե մեզի մեր այդտեղը տրամադրեն այդ մասնաշենքը մեզ տա, մենք հաջորդ 3 ամիսը մենք արդեն կսկսենք արտադրությունը։ Մի հարց է։ Բեկորների, գերկարծր բեկորների, զրաբաճկոների, ուրեմն այդ սերձեշնիկների, որոնք ուղղակի ինչ ասեմ, Ծովինար, ես ձեզ կխնդրեմ այս հարցը այնուամենայնիվ իմ սրտին ցավում է։ Արդյոք ձեր այն սարքավորումները, որոնք լծված էին այդ շենքի կողքը անձրևի տակ եւ բաց երկնքի տակ, շարունակում են մնալ այնտեղ։ Իհարկե։ Այսինքն որևէ գործողություն, որևէ բան, թեկուզ ժամանակավոր տեղափոխել կամ ոչ, բոլորը միայն խոսում են։ Ես հանդիպել եմ գրեթե բոլոր պետական կառույցների ներկայացուցիչների հետ, ովքեր որ պատասխանատու են, մինչև ամենաբարձր օղակներ, նույնիսկ ԱԱՀ-ը, ես խնդիրը բարձրացրել եմ, եւ ես չեմ վախենում ասելու, որ ես պայքարելու եմ, որ մեր երկիրը դառնա օրենքի երկիր, եւ նման ծրագրերը օրենքի ուժով եւ կարգավորմամբ ստանան իրենց լուծումները։ Ցավոք սրտի պետք է ասեմ, շատ պետական պաշտոնյաներ, մարդիկ, ովքեր նստած են որևիցե երրորդ կամ չորրորդ օղակի պաշտոն են զբաղեցնում, իրենք չեն հասկանում որտեղ են գտնվում։ Քմծի ծաղով խոսել, սենց նստել եւ ասել՝ «Դա»։ Սեղակները, բոլոր սեղանները կնենես Ծովինար ջան, ես ուղղակի ասեմ, քանի որ մենք բոլոր այդ պետական հիմնարկները մտել ենք, ես տեսել եմ այդ սեղանները, մաքուր, իդեալական, ասկի մի հատ թղթի կտոր չկա, ես ուղղակի զարմանում եմ,
պետական հիմնարկի աշխատողները ինչ են անում այդ դադարք սրբած մաքուր փայլուն սեղանների վրա։ Իմ հասկացողությամբ ամերիկյան ստանդարտներով, եթե մի սեղանի վրա թղթաբանություն չկա, ընդհանրապես այդ մարդը չի աշխատում։ Որ պետական հիմնարկը մենք մտնենք իդեալական մաքրություն, ասում ենք, շարոն պակատից ոնց են ասում։ Չի եղել որը պետական ուղակ, որը որ հասկացել է պետական իհարկե եւ պարզապես ինքը չի լիազորությունները թույլ չեն տվել որ ռազմաճարտարապետական բյուջեի կոմիտեից մենք շատ գոհ ենք մարդիկ աշխատում են այո Արտյոմ Մեհրաբյանը մարդը իր կարողությամբ ինչքան մարդ այդ կարող կա մարդը նախարար չի ինքը նախարար չի կոմիտեի նախագահնա բայց ինքը նախարար չի որ հասնի ինքը բավականին լուրջ աշխատանք է տանում եւ բարձր տեխնոլոգիաների նախարարությունն էլ կամի հետարքիր անձնավորություն Ասիան Վանիկ անունով շատ հետարքիր անձնավորություն է Մարդը ամեն ձևի փորձում է իհարկե, այն ինչ որ իր իրավասությունների սահմաններում մարդը, բայց հետարքին նաև որ այդ մարդը բացակայում էր եւ ինքը գնացել էր օտպուսկ էր գնացել, արցակուրտ էր գնացել։ Հետարքինը նաև որ երևի բոլոր այդ հիմնարկը կայնում է։ Մեզի ասում են, գիտեք ինչ, այս մարդը արցակուրտ է գնացել։ Ես ուղղակի զարմանում եմ, երևի մի 150 հոգին դե աշխատող կա այդ բարձր տեխնոլոգիաների նախարարությունում, որ մեզ մի մարդ որ գնում է, փոխարինող չկա, բոլոր նախարարությունը կանգնում է։ Մի լավ աշխատող Ացիան Վանիկի նման ուրեմն արցակուրտ է գնում, մնացած բոլորը ուրեմն իրանք աշխատել չգիտեն, երևի չգիտեն, երևի կարդալ չգիտեն, միգուցե։ Միգուցե մենք իրանք օգնենք այդ հարցով էլ, որ իրանք երբ որ մանավանդ այս օրերին, այս դժվար օրերին, որ ինչքան կարևոր առաջնահերթ հարցեր կան ռազմաարդյունաբերության հետ կապված, որտեղ մեր բոլոր հարցերի 90%-ը կապված են ռազմաարդյունաբերության հետ։ Նորից մի քիչ պրովոկացիոն հարց եմ ուզում տալ։ Ուրեմն կառավարության կոմիտեում հարցը քննարկվում է, հարցը ներկայացվել է։ Դուք տեղյակ եք, գուցե վատ է ներկայացվել հարցը։ Կոնկրետ Տիգրան Խաչատրյանն է հանել իր մշակման, ուղարկել է լրամշակումները, այդ մշակման հանելը դա մի կողմ հարցի։ Ասենք այնտեղ նստած ա եղել վարչապետը, այնտեղ նստած ա եղել, ասենք, տարբեր նախարարներ եւ այլն, եւ այդ հարցը, որ զեկուցվելա, դուք բնականաբար ձեզ ոչ ոք ներկա չի եղել։ Այո, իհարկե, մենք դիմել ենք։ Մենք բոլորին ասել ենք, որ նայեք, քանի որ թեման հեշտ թեմա չի, բավականի բարդ թեմա է։ Եթե մեր ներկայությունը պետք է, մենք կարող ենք ուղակի դուրս կանգնենք, եթե մեկ օր երկու րոպեով մեր ուղակի ինչ-որ հարց ունեք լրացուցիչ, մենք կարող ենք մեզի հրավիրել ներս կամ ուղակի փոխանցենք հենց տեղի վրա ինչ-որ մեկին եւ ձեզի հայտնեն։ Սպասելու կարիք չկա։ Հիմա այդ լրացուցիչ հարցերի համար արդեն մոտ 4 ամիս է, մենք սպասում ենք եւ այդ լրացուցիչ հարցերն էլ չգիտենք ինչա։ Լավ, դրա գործընթացը ինչպես է, ասենք ինչ որ հիմա գործընթացը նա կա իր մոտ ինչ որ ես վարչապետի հետ եմ հանդիպել 2.5 ամիս առաջ ուրեմն պարոն Փաշինյանի հետ եմ հանդիպել եւ իրան ասել եմ 1-2 րոպե եմ խոսացել իրա հետ այս մեր հարցի շուրջ որ ոնց կարելի է բոլոր դրական եզրակացություն են տալի բոլոր նախարարություններում մտնում է կառավարության նիստ մեկ էլ ինչ որ մեկը որ գիտությունից ընդհանրապես չի հարց չի հասկանում որը Տիգրան Խաչատրյանն է, եթե չեմ սխալվում։ Ինքը ասում է լրացուցիչ հարցերի համար։ Լրացուցիչ հարցը լավ 1-2 օր մեր ամերիկյան ստանդարտներով կամ 1 շաբաթ կամ 10 օր, 4 ամիս մեզի ներդրումային ծրագիրը մեզի տվել է 10 օր, 140 էջ վրա ներդրումային ծրագիր ենք սկսել։ Սպասեք, կա ինչ-որ ընթացակարգ, ասենք հարց կա, ասում են՝ ուղեք լրավմշակման։ Լրավմշակումից հետո նորից այդ process-ը պիտի լինի, նորից պիտի ուղարկեն բոլոր նախարարները։ Ես կասեմ, կա կոռուպցիա կա։ Ես ավելի միանգամից հարցին մոտիկանամ։ Կա կոռուպցիա, երևի ինչ որ մեկին մենք ձեռ չենք տալիս, որովհետև մենք ոչ մեկից փող չենք ուզում, մենք 6.5 միլիոն դոլար կրկնեմ, մի հատ էլ ասեմ, 6.5 միլիոն դոլար մենք ենք ներդրում անում, մենք ոչ մեկից փող չենք ուզում։ Իհարկե, իրանք փող ուտելու տեղ չունեն, որովհետև մենք ենք մեր փողը ղեկավարելու։ Մենք ոչ մեկի օգնություն, մենք միայն օգնությունը, որ ուզում ենք աջակցությունը, որ մեզի տրամադրեն այդ մասնաշենքը անօրգանական խիմիայի հետ, որ մենք անենք, տանենք աշխատանքներ։ Սամեսնի աշխատանքներ անենք անօրգանական խիմիայի ինստիտուտը։ Միայն դա է, բայց իրանք, ուրեմն, այդ ինչ որ գերադասող ուժեր կան, որի թվում կարծում եմ հենց Տիգրան Խաչատրյանն է, որովհետև ինքն է օրակարգից հանել։ Եվ մենք միջև այսօր բացատրություն չունենք։ Երևի ձեր չի տալիս իրանց, որովհետև մեջը գումար չկա։ Եթե ընդհանրություններ չանենք մեր հաղորդումը ընդհանրությունների համար, չի, ամեն ինչպես բոլոր ընդհանրությունները կարող են անել մեր հերոստալիտողները։ Մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ես ուզում եմ մի քիչ ավելի դրական բաների մասին խոսենք,
este aceea că vor duc ureman aruncă pauzăm bună gavarum ievas patentnerune, ievet patentnere vercere sarjanațelen, pava canin line ușa de lucian amashcara în macar dacă. Când trebuie mici de ramasim patmec. Te tovi nar. Մենք քանի որ համագործակցում ենք բժշկական համասարանի հետ եւ ունենք համատեղ աշխատանքներ եւ այդ աշխատանքներից մի քանիսը արդեն տպագրվել են միջազգային ժուրնալներում վերջերս կապված Հակոբի պատենտի հետ ունենք Impact Factor ժուրնալում տպագրություն եւ նո հաստատում Impact Factor դա պետ բավականի բարձր ռեյտինգով ժուրնալներ են եւ գնացել է տպագրություն ինչպես նաեւ ուբարիզացիան Եվ ես տպագրվեց, չէ՞, վերջերս էլ չեմ ցանկանում։ Տպագրվելու է հեսա։ Տպագրվելու է, այո։ Բարիզացիա հետ կապված բժշկության բարիզացիա։ Ես ասեմ, մենք պետք է հասկանանք, որ դադարեցնել ոչ մի աշխատանք պետք չի եւ մենք այդպես էլ շարժվում ենք, այսինքն Հակոբը բոլոր աշխատանքները, որոնք կապված է ԱՄՆ-ի հետ իրականացնում, այնտեղ լաբորատոր փորձարկումներ ունի, այսինքն աշխատանքներ Հակոբը անում է։ Արդյոք Հայաստանին պետք են այդ աշխատանքները, ես չգիտեմ, բայց մենք տեղում չենք, նստած տեղում չենք եւ շարժվում ենք առաջ, որը փաստում է նաեւ բժշկության ոլորտում մեր կատարած աշխատանքները, մեր ասելով կոնկրետ Հակոբի կատարած աշխատանքները, ես ինքս փոքր մասնակցություն ունեմ որպես բժիշկ, եւ որ կլինիկական էքսպերիմենտներ եմ կատարել եւ բավականին դուրս կլինիկական էքսպերիմենտների մասին է խոսքը, ունեցել ենք դրական արդյունք, որը ֆանտաստիկ էր, դա եւս տպագրվեց ժուրնալում, նման աշխատանքներ ունենք տարբեր ժուրնալներ միջազգային, այո, աշխարհը մեզ գնահատում է ամեն դեպքում։ Եվ եկեք վերջացնենք հաղորդումը ձեր մոտակա ծրագրերով, ինչ ծրագիր ունեք դուք, որևէ հետազոտություն նոր ոլորտում, թե շարունակելու եք այս հետազոտությունները եւ ընդհանրապես ձեր այսպես ծրագիրը մոտ ապագայի նկարը։ Ես կուզեմ մեկ նախադասություն եւս ավելացնել, սիրելի հայրենակիցներ, իմ շատ սիրելի ազգ, ես պետք է բոլորիդ ասեմ սա եւ մեկ ընդմիջ ավարտենք այս խոսակցությունը, որովհետեւ շատ ենք լսել, մենք չունենք որևիցե քաղաքական ուղղվածություն, մենք զբաղվում ենք զուտ գիտությամբ, պահպանելով մեր հայ ազգի շահը, մեր հայրենակիցների շահը եւ այն ինչը որ կապված է քաղաքական ոլորտի հետ, տարբեր ուղղվածությունների հետ, մենք առհասարակ կապ չունենք եւ եթե անգամ կան դժգոհություններ կառավարման պետական համակարգից, դա պետք չէ ընդունել որպես քաղաքականության ինչ որ փնովանք, այլ մենք մեր խոսքը ուղղված է որպեսի շտկվի այդ ամենը։ Ես շատ ուրախ կլինեմ, որ մեզ կանչեն, ասեն, ահա ձեր ծրագիրը, մենք ուզում ենք ինչ-որ բան շտկենք, մենք իհարկե կգնանք կխոսենք, մենք պատրաստ ենք խոսելու։ Ես ուղղակի ես բոլորին խոսք եմ տալիս, այն օրը, որ մեզի տրամադրեցին այդ մասնաշենքը եւ մենք անցանք մեր աշխատանքներին, ես ձեզի ուրեմն խոսք եմ տալիս, որ Հայաստանը մի քանի տարի հետո բավականի հզոր երկիր կլինի, բավականի հզոր երկիր, դա մի քանի տարում, իսկ մոտ 5-10 տարում ես ձեզի գարանտիա եմ տալիս, որ Հայաստանը կլինի ամենահզոր երկիր այս տարածաշրջանում, որի հետ բոլորը հաշվի են նստելու սեղանի շուրջ, որովհետև մենք ունենք տեխնոլոգիաներ, որոնց մասին կարող 1-2 անգամ եմ խոսացել, բայց շատ չեմ խորացել, հավատացեք, կապված ջերմամիջուկային ռեակցիաների հետ կապված, այլընտրանքային էներգետիկայի հետ, որը կարող է ուղղակի ամբողջ աշխարհը ուղղակի փոխել, սենց ասեմ։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք խոսում ենք Նանոկենտրոն Հյուլե ընկերության հիմնադիր, յուտարար, բազմաթիվ պատենտների հեղինակ, ձեր բոլոր պատենտները Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Եվրոպա։ Եվրոպա։ Յուտարար, ուրեմն Հակոբ Ագանյանի եւ Նանոկենտրոն Հյուլե ընկերության փոխտնօրեն Դիմա ծնոտային վիրաբույժ, բժիշկ Սովինար Համբարձումյանի հետ։ Շնորհակալություն բոլորի անունից ես հետաքրքիր հաղորդման համար, սիրելի բարեկամներ, ուզում եմ մաղթել ձեզ ամենայն բարիք, հիշեցնել, որ մեզ կարելի է օգտակար լինել Patreon-ի և YouTube-ի միջոցով
եւ ձեր փոքրիկ նվիրատվությունները անպայման օգտակար կլինեն մեր հերոստանգերության համար։ Ինչպես նաեւ ուզում եմ մի փոքրիկ հայտարարություն անել բոլոր նրանց, ովքեր հիմա հովանավորում են Նոյան Տապանը։ Ես նպատակ ունեմ ուրեմն մի առանձին հաղորդում կազմակերպել զուտ մեր հովանավորների համար։ Ուստի խնդրում եմ ուշադիր եղեք, դուք ձեր էլեկտրոնային փոստի վրա կստանաք այդ հաղորդման հրավերը եւ շատ ուրախ կլնեմ, որ բոլոր ժամանակ գտնեք եւ մասնակցեք մեր հաղորդմանը, դա լինելու է ինտերակտիվ, դուք հնարավորություն ունենալու ձեր առաջարկությունները, դիտողությունները անելու։ Եվ սիրելի բարեկամներ, այսքանով ավարտում ենք այսօրվա հաղորդումը, միջև նոր հանդիպում։